Ինչպես ոս խոսեմ վորասկանաս Սրդակին բարևներ Ռադիո Ստարզի եւ Հայաստեր հայտակրի հետեւողներ Ուրախությամբ կդեղեկացնեմ ձեզի թե չորեքշաբթի հունվար 3 2024-ին սիրված եւ հարգված հաղորդավարուհի Ստեյսի Ավետիքյան Արաբյանի հայտակրի հյուրը պիտի ելնամ Գրնակ հետևիլ և դիտել հարցազրույցս Radio Starz-ի Facebook-ի էջեն, կեսօրվա ժամը 1-ին, Los Angeles-ի ժամով, և երեկոյան ժամը 11-ին, Լիբանանի ժամով։ Հարցն ազանի աղջիկ, ջերմագին մեջ քեղեցիկ, տեսանաս պետքից ազում, զույգ մը սիրո բարդեզում։ Ձեզ հարկող Ժակ Լեպեջյան։ Զույգ մը սիրո բարդեզում։ Radio Stars from Los Angeles, California. Ավասի քարքելի ունգընչներ եւ ագընչներ հայաստղեր հայդակրի եւ Radio Stars-ի բահահասածի Դարցյան Ժակ Լեպեջյանին հարսանի խորակրով երկը ունգընտրենք, որպես ես բացակայեմ եւ վերադառնամ հյուրիս հետ։ Գիտեմ թե անամբեր գսպասեք այս հարցազրույցը, դիտեցեք, լսեցեք, չի հեռանաք։ Հարսանիք է հարսանի Խմեն կենացը զույքին Հնամիներին գանջեն Radio Stars. Kef arek, kef arsanik arek. Hayfa! Այն որ միքչունի վստակվելու հիմա ամին չաբես պիտի մտածե ամուսնանալու վստակվելու Ջակ Լեպեջյանի երկեն ետ։ Հարսանիք է հարսանիք, խմենք են արձեզ ույքին, եկ ծապենք է վանենք, մենք մեր շուրջ բարը վարենք։ Հարսանիք է հարսանիք, խմենք են արձեզ ույքին, խնամիներին Ահա վասի քարքելի ունգընչիրներ եւ ագընչիրներ հայդակրիս հայաստղեր հայդակրիս եւ Radio Stars-ի հետեւողներ ունգընտրեցինք շատ գեղեցիկ երգ մը Ջակ Լեպեջյանի մեկնաբանությամբ հարսանի խորակրով համեստ ողջուններս Radio Stars-ի եւ հայաստղեր հայդակրի ունգընչիրներ եւ հետեւողներ Արդ մենք ունինք այսօր եւս անցյալով հարուստ եւ ներկայով քանքարավոր արվեստագետ երգիչը, որ արդեն 1996 թվականին մութ կորձած է երգարվեստի աշխարհեն ներս։ Բահելով իր ցիրկը ու հաջողությունը, գշարունակ է ներկայացնել զինք սիրողներուն համար գեղեցիկ եւ իմաստալից երգեր, որ արդեն եղած է թիվը մոտավորապես 100 երգեր։ Այո, 100 երգեր։ Քիչ հետ կխոսիմ տեղեկությամբ բոլոր երգերուն, այսինքն ոչ բոլորը մեկ-առ-մեկ, բայց մասամբ այդ երգերուն մասին։ Այժմ բարիքալուստ կմաղթեմ հայ երգի սպասարգու երգիչ Ջակ Լեպեջյանին հայ աստղեր հայդակրեմ, բարի երեկո ձեզի և բարի կեսօր Լոս Անջելեսեն։ Բարի եկածեք Ջակ Լեպեջյան։ Բարի երեկո քեզի, Ստեյսի, մեր լավագույն խոսնակուհին։ Ուրեմն բարի երեկո ողջույն մեր հայ ժողովրդին բոլոր համայն աշխարհի։ Շատ շնորհակալ եմ մաղթել մեր հայ ժողովրդին շնորհավոր նորդարի եւ շուտ ծնունդ, միայն առողջություն, հետո մյուս բաները գլլա։ Շիտակե, նախ առողջություն, ապա կմտածենք քալիքներուն, որովհետեւ առողջությունը քանս մնե յուրաքանչյուր անձի համար։
Ճիշտ է։ Ուրեմն նախ շնորհակալություն այդ քովասանքի համար, հուսամգարժեմ այդքանը Ջեք Լեփեջյան։ Մենք վիդեսկսենք մեր այսօրվա հարցազրույցը, ինչպես ես միշտ սկիզբը հարցո պատասխանին կխոսիմ առաջին նախաքայլերում մասին, որ արդեն քիչ առաջ հիշեցի, թե դուք առաջին անգամ Փեմ բարձրացաք 1996 թվականին բազմաթիվ ներկաներու առջև Բեյրութի դեր Մելքոնյան թատերաստրահեն ներս։ Ինչ արդիվ էր արդյոք, ինչպիսի երկեր մեկնապանեցիք, ինչպես էր ներկայությունը առաջին անգամ Փեմի վրա, այս բոլոր դեղեցությունները ձեզ մեր լսենք պատասխանը հաճիկ։ Ուրեմն 1996-ին ասենք առաջին Փեմ բարձրանալս էր, իմ ուրեմն 10 երկերով ասենք, եվ շատ հաջող անցավ այդ տարին, որովհետև թեր նոր է, եթեր մարդ ինձ չէր ճանչնար այդքան։ Պարկ ասո, ասենք, որ առաջին ելույթը լալով բավական հաջող անցած էր, հիմա 25-26 տարի անցեր է, այդքան պիտի չհիշ եմ ստեղ։ Բայց արդյոք գհիշեք, ինչպիսի երգեր մեկնաբանեցիք, ջոխեր, էստրադային էր, բարային էր, սիրային էր, ինչպիսի երգեր է, որ դուք հրաունցուցիք ներկաներուն։ Հիմա ես կուզեմ ասել, որ արդեն իմ երկերս ամեն տեսակի երկեր կբարունակի, այսինքն իմ երկացանգս, սիրային երկեր կան, բարելիք երկեր կան, ուզիչ երկեր կան, որտեվ սկացումով երգեմ։ Այո։ Ամեն տեսակի երկած էի այդ ժամանակ։ Այո, նշմարածենք, թե ամեն տեսակի քույնով և ոճով է, որ դուք երգեք։ Լավ, 1996-ը եղա պրոֆեսիոնալ ձևով Փեմի վրա գնալը, կամ արդեն դուք երգեիք ընդանեկան այդ մդերմիկ մթնոլորտով, չեր մթնոլորտներ, որ կային։ Ինչպես գիտենք, թե ամեն երգիչ ունի այսպես ձևով մը ընդանեկան քաչալերանք, թե իր ձնողքեն կսկսի։ Արդյոք բադահած էր այդ մեկը ցերը, կամ 96-ին ամինչապես Փեմ բարձրացաք և սկսաք երգել։ Հիմա, որովհետև այս հարցումը եղավ, ես քիչը ավելի սկիզբ երտամ։ Ուրեմն ընդանիկես առաջ ես արդեն 80-ական թվականներուն Բեյրութի Տբրևանկը ուսանած եմ 3 տարի, որ արդեն թեորի, հարմոնի, սոլֆեջի դասեր առած եմ, ցայնամարզությունը արդեն գնեինք, այսինքն դունիս մեջ արդեն ընդանիկիս դիմաց, ասենք, դուրս փոքր համերգներ գլար կմասնակցեի, սկացի, որ այդ ցայնամարզություն եմ վերջ, այդ ուրեմն սկացի, որ ցայն մգա առաջ աստված, համեստության։ Այսինքն հաջող էր երկանտեսը, այո, դնամս է։ Խոսեցանք այդ մդերմիկ մթնոլորտը, ընդանիքի անդամները կքաչալեր էին ձեզի, Ջեք Լեփեջյան, այսինքն միշտ երբ անց մը գուզե երգել, կամ թերասանական ցիրկունի, կամ այլ դարբերը ասենք բանաստեղծության, հայր մը, մայր մը, կամ քույր եղբայր միշտ կքաչալեր էին, դուք այդ քաչալերանքը տեսաք ձեր ընդանիքեն ձեր դան մեջ, կամ դուք վստահեցաք ձեր ցայնին և աստծո դված ցիրկին։ Հայրս ալ կքաչալեր էր, մայրս ալ, բայց հիմա խնդիրը 25-26 տարվա խոսք է, անշուշտ հիմա, ինչպես որ բոլոր երկիշներուն իրանց ընդանիքը կքաչալերած գարձեմ, թե կքաչալերած պետք է լավ, որ ինք ավելի ուրիշ բաներու նետվի։ Այո, անպայման։ Օրերում այո, քաչալերանք տեսած եմ, անշուշտ։ Այո, նամանավանդ եթե քաչալերանքի համար պիտի խոսենք, քիչ հետ կպիտի շարունակենք, գիտենք, թե ձեր կյանքի ինգերը Չագերդի մեջ ասենք, էլ է Աբուդն է, որ այսօր բոլոր ձեր երկերը ինք կարդատրեք, քիչ հետ քան քրվանով պիտի խոսենք, էլին ալ արդյոք քաչալերա ձեր այդ թվականներուն Ջեք։ Հիմա այս հարցումը, որ հարցուցիր, քիչ մի երկար պիտի պատասխանեմ, որտեղ մանրամասնություններ կան։ Գլսենք ժամանակ։ Ուրեմն նախ շրավոր նորդարի գսեմ իմ մենեջեր պրոդյուսերին, էլի Աբուդին ալ իմ գրամ սել 25-26 տարվա ընգերս եղած է։ Հիմա երկը մեկ կոնտն ենք ասենք, ուրեմն ատ տարիներուն, որ մենք ֆաբրիկ ունեինք, ասենք, ուրեմն ինքը լիպարան գաբրեր առաջ, ինքը հիմա Ամերիկա է, Միացյալ Նահանգները։ Ուրեմն այդ օրերուն, գիտես, 96-ին CD-ներ չի գային, կասետ էր, բոլորս կին։ Ուրեմն այդ օրերուն ես կասետ, երկու կասետ ունեի, ուրեմն ինքը մեր ֆաբրիկը գուկար, հայրս, ողորմած հայրս,
Եսեր որ Էլին եկավ, սուրճը, սուրճը ըրենք, խմենք։ Էլինը կորձե նոր եղավ, գնար իր վաշտոնեն, ուրեմն, կնստենք։ Ինձի օր մսա որ Էլին, Էլի Աբուդը, այո, ինչ կասետունիս կորըք, ինչ կասետունիս, ես այնապեն չեմ կեր, 20 կամ 30 կամ 50 կասետ էլ ինչ էր, չեմ կեր, սա որ պոլոր ինձի դուր, ինչ պիտին ես ասի, ասի որ պոլոր, սա որ պոլոր ինձի դուր, դեր այնապեն մենեջերի, պրոդյուսերի խնդիր չի գա, նա է լավ մտի գրե, ստեսի, բայց պոլոր աշխարին արդեն, ասի որ ինչ պիտին ես, կեզի ինչ ստավ, դուր այդ կասետները դուր ինձի, և իմ ամոտ է քիչ այս բանը ասելը, դրանալ դվավ այսինքն գազետներուն, և ասա որ վերջացավ, ուրիշ բանը մի հարցներ, ինչ պիտին ես ասի, չեմ գիտեր, հետո ինձա որ Էլի Աբուդը, որ իմ սրդիս շատ մոտ է, կացեր է ռադիո գայանի մը, հիմա անունը պիտի չի դանք, ռադիո գայանի մը մեջ, ուրեմն իբր նվեր դրեր այդ կասետները, այսինքն ոչ թե հովապանության համար չէ, իսկապես այս տղան բարի սիրտ տղամն է, այդ օրերն հիմա այս խնդիրը որ գսեմ, որ 56-ին պատահած է, այո, այդ մեկը պատճառ ներողություն, այդ մեկը պատճառ եղավ Էլի Աբուդի ըրած բարեկորձութենեն յետքե որ փեմ պարշրացակ այդ շրջաններում պատահեցավ արդյոք կամ զուգաթիպ 6-ավ թվական, այդքանը չեմ հիշեր գրնալ, այլ երբ մահամերկը եղած էր գրնալ, այլ ատկե վերջ էր, այդքանը ճիշտ չեմ գրնալ ասել, բայց շատ այն օրերեն, ասենք, սկացումը ինձ մեջ սկտներ, որ ինքը մենեջերի, պրոդյուսերի բան ունի, կարողությունը ունի. Այո, այո. Այդ օրերեն, այսինքն ով այսօր մեկը, ոյվ է մեկը, սրդանց մեկը, կարող քեզի չի ասել, որ ինձ քանի կասետ ունիս, կովդ 20-30 կասետ ունիս, ինձի դուր այդ կասետները, և տրամը դա քեզի, և մի հարցներ ասի, այսօր մեկը չներ ասվանը, այո, շատ, բայց Էլի Աբուդը ռադիո ատպանը, հազվակյուտ է, և ինք, այսինքն հավանաբար այդ հայկական սերը իր մորմե է, որ ունեցած է, որը երբ Էլի Աբուդ կսենք, այսինքն մագանուն չգա հայկական, ուրեմն ինքը հայ չէ, բայց ունեցած է իր մորմե, հանկուցյալեն Աստված հոգին լուսավոր է, այդ հայկական սերը, և վստահ եմ, թե ինքը այսօր Էլի Աբուդի հրեշտակը դարձած է և գլուսավոր է իր զավգին ճամփան, որովհետև այդ հայկական սկացումն է, որ ցանած է իր մեջը։ Ստեյսի, գրամ ասել, որ շատ բարի մայր ուներ, շատ բարի հայր ուներ, ես օրնալ գճանշնամ, որ իրենց դուննալ, արդեն մեր ֆաբրիկը, որ Բուրճամուտ կգտնվեր, ասենք, իրենց դուննալ, ասենք, ավադա քալելով մեկ վարյան չիգը, ատ կամ մոտ էր իրենց տունը։ Միշտ ալը։ Հուսան մեզիկը ունգնտրե կյանքուտին ողջուններս, բարերներս։ Բիդի ունգնտրե պախուշ չիգա, բիդի ունգնտրե պախուշ չիգա, ասմեք են, ասավ ինքը թե միշտ կհետևի արդեն, միշտ կպաժ 96-ն հերացանք մեկ երկու դարի ետքը, թուք մաս կազմեցիք հարաձանոց երկիչ Ժոզեֆ Գրիգորյանի երկհամտեսին, արդյոք իպր հյուրի երկիչ մասնակցեցաք, ինչպես եղավ, լսենք ձեզ մե։ Ուրեմն, 96 ասենք 97-ը գրնալը չի սխալելու համար, այդ տարիներն էր, ուրեմն ճաշկերույթը կազմակերպեցինք, Ժոզեֆ Գրիգորյանը բարեներս իրեն բաճիկներ և համբույրներ իրեն հյուր երկիչն էր այդ օրվա, մեծ սվարդություն ունիմ, այսինքն Ժոզեֆը մեր լավ երկիչներն է, լավ երևում անցուցինք, ես այնապեն ուրեմն ասենք քանի տարի կան պետք է լայի, 20-ով, կախնիկը մի դար, ջեք, 30-ը չեն գանցնիր փոլորս, ես կանենք մեկնեմ, որ սիրտս բարի է, այսինքն մեկ ինչ հարցում արցնեք ասեմ, կախտի ասկա բահեմ, ադիկա բահեմ, անակ բանել չի կամեր, արկել չգա, ուրեմն դուք իպր հյուրի երկիչ ներգա կտնվեցակ այդ 96-7-8 թվականներուն, և ձեզի հրավերեց, որպեսի պեմ պարսանակ և երկեք, չէ, ոչ, ստեսի, իմ ճաշկերույթը սեր, ինք ուր երկիչ
եկած էր այն ատեն։ Եվ հագարակը եղավ 2023 թվականին բարահանտեսին Ժոզեֆ Քրիկյանը։ Այո, այս անցալարման այո, 2023-ին ճիշտ հագարակը եղավ։ Այսինքն ճիշտ հագարակը եղավ եւ ինք Նույն պատկեր կգրտնվի հագարակ ձևով դուք հրավիրազեք, իսկ 2023-ին ինք հրավիրեց։ Այսինքն հոս հայտնի է, թե որքան բարգեշտ երկիչներ ունինք մենք, համեստ երկիչներ ունինք, թե խդրություն չգա, ես եմ թունեք, դուգեք այդ մեգնե, դարբերություն չգա, ինչպես նաև դուք այդ խդրությունը չունիք, Չեկլեփեջյան, մենք շատ լավ գիտենք։ Հիմա գրանք ասել, որ ոչ թե երկիչության ասպարեզի մեջ, Voi մեկ բանի մեջ, արդեն եթե անգերծ ըլլաս, մի դի հաչողվի այդ բանը։ Անբայվա։ Ամեն ինչ անգերծության կապված է, իմա երբ կործի մեջ, ոյ եվ մեկ կործերու մեջ, որ նախանցություն գա, սև սերդություն գա, արդեն մեկ մյուսին վնաս կա ասնը, երկիչներու մեջ ալ նույն ձևով է, եթե երկիչ մյուս երկիչին լավը լալը չուզ է, արդեն այդ բարահանտեսին, հիմա ոյ եվ մեկ երկանտես, որ կբադայի, ասենք, Եվ որ այդ երկիչին հյուր երկիչ ատեր հոն երկիչ մի եկած է եվ չի հրավիրվի, արդեն հոն կիչմը սխալ պաներ է, որ երկիչ եկած է այսինքն եվ չի հրավիրվիր, որ հարկանքի բագաս կլլա, բայց որ արդեն անգերծությունը լա պանը լա արյունի թեթևությունը ասենք, արդեն պիտի հրավիրվի այդ եկած երկիչը եւ պիտի երկե, այսինքն Ոչ երկիչ գներվի, ոչ մյուս հրավիրված երկիչ գներվի, արդեն անգերծություն Այո, Ջեք Լեփեջյան, այսօր ես միշտ ասած եմ եւ կգրտնեմ, վստահ դու գալ համամիտ պիտի ելա, կասկած չունիմ, թե պայման չէ, միշտ սիրողներ ունենանք, այդ նախանցություն փարը, որ կործածեցիք, ինձ համար շատ բարձ է, եթե նախանցներ չունենանք, ուրեմն մենք անհաջող անցեր ենք, երբ այդ նախանցոտ անցերը գան, կամ կմտածեն այսպես ձևով մքեշություն, կամ հարվածել, կամ այսպես բաներ մտածել, ուրեմն որքան հաջող անցեր ենք բոլորս, թե այդ անցերը կփորձեն չապվիլ եւ նույն ժամանակ մնաս հասցնել, եթե բոլորը սիրեն, ուրեմն սխալ գետ մը գահոս։ Ստեյսի արդեն առած մը գա, որ չեմ գիտեր, բոլոր ժողովուրդը պետք է գիտնա, կամ գիտողները չգիտողներուն դեռ ասել, բդղադու ձած ձարը կկարգոցվի, չէ՞։ Ահմայման, ուրեմն այն ձարը, որ բդուղ չի դար, այդ ձարին վրա ինչու կարգի դինեն, ուրեմն եթե որ լավ ես սփայլում ես, Քնահատություններ, բաներ պիտի ըլլան, բայց ինչ որ քեզի շահ է, ադիգա պիտի առնես, ինչ որ քեզի վնաս է, արդեն հերու կմնաս այդ բաներն։ Բայց մեր ձարերն ալ շատ բդղադու են, Ջեք։ Որ հայի համայն, հայ ժողովուրդը ասենք շատ միշտ սիրված եղած է, որ երկիրը որ կացած է, եղեցիներ շինած ենք, դպրոցներ շինած ենք։ Կպավետ եմ առաջին Քրիստոնյա ասկնենք, այդ մեկը հպարտություն է մեզի համար։ Մենք դեռ շատ ունենք խոսելիքներ, պիտի շարունակենք, բայց մեր ագնթիները եւ ունգնթիները անդադար հարյուրավոր նամակներ եղած է եւ չեմ ուզեր անտեսել իրենց, որովհետեւ գիտեն թե ես կհարկեմ իրենց եւ իրենք ալ նույնպես կհասկանամ, թե երբ ես ուղի եթերով հարցազրույցներ կվարեմ, ուրեմն ուշադրությունս կրեթե հյուրին է, որ կդրամատրեմ, բայց կարդանք գարկ նամակներ, շնորհակալություն հայտնեն նախ բոլորը, որովհետև հյուրն գալած է, Վասկեն Գրիգորյան շատ շնորհակալ եմ, ինչպես նաև Փարի եկած է Ջեք Լեփեջյանը հայտակրեմ ներս, Փարի երեկո Ջեք Լեփեջյան միշտ հաջողություն եւ վերելք, ինչպես նաև ունինք Սամդի Սարկիսյան, հելո գսե, շնորհակալ եմ այս կեղեցիկ խոսքերուն համար, Փարի եկած է գսե Ջեք Լեփեջյան, հաջողությամբ լեցուն դարի մնե, որ գմախտեմ, հուսանք նոր դարին եւ Սուրբ Ծնունդը 2024 տարին, այսինքն հաջողությամբ լեցունը լացեզի համար, ինչպես նաեւ Փարի եկածե, բրավո գսե Սյուզի Գեդիկյան, Էլի Աբուդ, God bless you for supporting Star Ջեք Լեփեջյան, ինչպես նաեւ Փարի եկածես հարկելի Ջեք Լեփեջյան գսե Ֆրանսայի Ընթերես Ջեքերյանը, գշնավորենք Ջեք Լեփեջյանի նոր դարին եւ Սուրբ Ծնունդը, սիրվարը գսե Փարև, Dear Stacy and Happy New Year, Ջեք Լեփեջյան,
Rita Gahraman i-am găse Elia Abud, producer, manager, his one in a million, billion, aveli și dacă, ripsime aramiam, bravo Elia Abud găse, unincă seta barsumian, parev harkeli jacle pe geam pari egazes, alin hakisiam vecheria mea anu și găse, Elia Abud, best producer and brother, all the best jacle pe geam, you deserve the best. Շնորհակալ եմ բոլորին։ Ինչպես նաև հաջողությամբ լեցուն, ինչպես նաև մարալը գսե բրավո Էլի Աբուդ, Փարի Հայտակիր գսե Աննա Ավակյանը շնորհակալություն, Էլի Աբուդ production is one in a billion in the world, Ջակ Լեպեջյան Փարի եկածես կշնորհավորենք նոր դարին և Սուրբ Ծնունդը, Շնորհավոր նոր դարի և Սուրբ Ծնունդը բոլոր ներկաներուն, ինչպես նաև Ստեյսի և Ջակ Լեպեջյան, Էլի Աբուդ, շնորհակալություն, որ թիգունք կգանքնի մեր երկիր Ջակ Լեպեջյանին, այ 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 այս որքան կրություններ կա, բարևեցեք, սիրելիներ, մաղթանքներով կշնորհավորեմ, նոր դարին և Սուրբ Ծնունդը, Ջակ Լեպեջյան ձեզ եխոսքը, ինչպես նաև շնորհավոր նոր դարի և Սուրբ Ծնունդ, հարադև հաջողություն, Ջակ, և շնորհակալություն Radio Stars-ին, խնդրեմ, որ հյուրընկալացեմ ձեզի. Շատ մեծ շնորհակալություն, մեգիկ-մեգիկ բոլորին, հարգանքներս, սպասիքներս։ Հարադև հաջողություն մեր հայասքին, գսե մեր հայ ժողովրդին, Աստղիկ Պետրոսյան, Արևահատ Մուսախանյան, շնորհակալություն, հարգելի քույրիկ ջան, և ունինք Փարի Երեգո, Ջակ Լեպեջյան, Փարի Ժամանց, մեր բոլորիս ձեր հետը գսե։ Եվ գարտամ վերջին երկու նամակները, Ջիշտ խոսքեր ասացիք Ջակ Լեպեջյան, բրավո գսե Հրիպսիմե Արամյան, մեր հարկելի ընկեր Վարուժան Բադոհասյան Ֆրանսայեն գսե բարև հարկելի Ջակ Լեպեջյան, դարձյալ Ստեյսի, շնորհիվ գծանոթանանք ձեզ, ձեզի բես տաղանդավոր երկիչի մը ցայնդ անսպար, նորանոր հաջողություններով Վարուժան Բադոհասյան, Մարսեյի գսե Ֆրանսայեն. Շնորհակալություն բոլորին։ Իսկ վերջին նամակը Անի Ֆուրնուզյան գսե Hello, Happy New Year Stacy և Ջակ Լեպեջյան, Good luck, բարևներ լիփանան, բուրջ համոտեն։ Ուրախ ենք։ Այս մեկը արժեց, հա։ Երբ բուրջ համոտ ասենք, այդ հայադրոպ շրջանի մասին կխոսենք։ Անշուշտ, արդեն հայաս բան բուրջ համոտը հայուն սիրտն է։ Անպայման։ Հայադրոպ է ինչպես տեսի այդ սրճանը գմնա այդպես։ Մեր խոսակցության ընթացքին սկիսպը գարևոր պար մի հիշեցիք, թե ուշադրությունը սկրավեց, ասիք համերքի։ Ձեզի համար այսօր իպր երկիչ կհարցնեմ, երկհանդեսի կամ մենա համերքի դարբերությունը ինչ է, ինչպես կպացադրեք։ Ավելի հստակ գրնաս հարցնել Ստեյսի, որովհետև հիմա հայաստանցիներու մոտ համերգը մեր կոնսերտն է։ Այո։ Համերգ։ Բայց հոս համերգը գրնալալ խումբով համերգ ըլլա։ Այդ մեկը ասել ուզեցի, երկհանդեսը գրնալալ մեկի ավելի երկը։ Հիմա մեր Լիբանանի մեջ ասենք, Լիբանանյան հասկացողությամբ համերգ այդքան չկործա, երկհանդես ունի երկիչմը, բայց Հայաստանի բարակային ասենք, Հայաստանի մեջ, որ գտնվիս, երկիչմը համերգ ունի, բայց համերգ եթե ըս Ֆիլիպանանի մեջ, այդ հասկացողությունը ունենակ, որ խումբով, այսինքն խմբային է, երացային, կարացային խումբով։ Ավելի բարձ եմ հարցումս, ասենք թե երկհամտես կա և մենա համերգ կա, մի անտուկ անցը պիտի երկեք առանցին, որովհետև մենա համերգ է։ Նախ եւ առաջ դուք ինչ տարբերություն կտեսնեք, եթե երկհամտես է կամ մենա համերգ է, և որ մեկը գնախնդրեք, առանցին մենա համերգ կամ գնախնդրեք երկհամտես գործընկերներով։ Չէ, հիմա ինքը երկիչի համար ասենք երաժիշներով երկելը ավելի զարդարված է, ավելի հարուստ երևի, կամ թե երկիշմը ել է պեմ, այսինքն մինակը միկրոն տրված առանց երաժիշներու աղկատ ձևը այդ ձևը։ Բայց Եվրոպայի մեջ, ասենք, առանց երաժիշտի, պլեյբեքով արդեն դարիներով երկեն և հազարավոր, միլիոնավոր ժողովուրդ կերտան գիտելու։ Բայց մեր փոքր երկիրներու մեջ, մեր այս
փոքր քաղաքներում մեջ այդ բանը քիչ մը դժվար է։ Նա մանավանդ այդ playback-ի հարցը որ քիչ մը իսկապես զիզաղելի դառնա, մենք կացած ենք դիտելու երկիչի մը լսելու վայելելու իր ցայնը։ Եվ ոչ թե playback-ը, թե playback-ը մենք լսենք մենք ունենք YouTube-ը, մենք ունենք այլ դարբեր դերերով գրնանք, այսինքն ունգընտրել եւ դիտել լսել նույն ժամանակ երգը։ Ստեյսի գրնապ ամ լսել աստեղ, հիմա ես երգիրին առումը պիտի չի դամ, մեզի շատ մոտ երգիր մեն է, մեզ մեզ շատ ավելի բարձր մագարտակով երգիչներ, այսօր համերբեր գունենան, playback, lip sync, մենք այդ բանը, եթե ենենք մեր երգիրներում մեջ, քիչ մը ձիզաղելի կդառնամ, այդ ժողովուրդը պիտի կան Տիրոները ասեն, որ դու մեվրա կհնտաս որ, այո, դու չես երկեր, որ դու պերանտ կշարժես որ, բայց անունը պիտի չի դամ նորեն, հարկան կսատ երգրին, այդ երգի մեջ կբադահի որ այդ բաները։ Եվ բոլոր իրանիչներ, որ աշխատած եմ, գիտեն այս բանը։ Դժպախտաբար այդպես է, ոչ մեկ բան կգրնանք փոխել, որովհետև իրականությունը այսօր գա, եւ մենք բոլորին բայց այդ իրականությունը պիտի ընդունենք, ուզենք, չուզենք կգրնանք, ասած ենք մերժել, կգրնանք ընդունիլի, ես մերժող անցերը, նեմ այդ playback-ը բնավ հաջելի չի թվիր, որովհետև ես կնախընտրեմ միշտ այդ քեղեցիկ ցայները լսել, որպեսզի վայելենք մեր երգիչներուն ցայնը։ Ես այսինքն live երգեցողությունը դարձեր է։ Օրը լսած չեմ ցես մեր playback, միշտ ուր որ երկահամտես կամ բարահամտես ունեցած եք խրախճային արիտներով կամ խրախճանքային բարահամտեսներ, լսած եմ, թե միշտ գերկեք թուք գենթանի գերբով, եւ այս մեկը շատ հաճելի է։ Եվ ադիկա դեռ նախանդրեմ ես։ Այո։ Որը ժողովուրդը եկած է քեզի դիտելու, այսինքն, եթե պերանս գրի շարժեմ, ադի վիդեոկլիպի համգուդը։ Այո։ Տեսփախտա պարսինք չէ, գբահադահիատ մեգը։ Ջեք Լեպեջյան այսօր բդղապեր երկարվեստի ճանապարհը շարունակելու համար ի՞նչ նորություններով մեջտեղ գուկակտուք, ի՞նչ նոր երկեր գպատրաստեք, այսինքն միշտ կմտածեք նորությունը, լա որպեսի գրկնություն չլա, եւ ինչպես տեսի բդղապեր երկարվեստ մնե։ Ստեյսի արդեն երկիչի համար օրվա մեջ օրը լման սկիզբեն գսկսի երկով երկիչի համար այդ է ասպարեզը, չէ՞։ Այո։ Ինչ նորություն հրամցնեմ, ինչ ընեմ, որ ժողովուրդը, եւ խնդիր ուր է աստեղը, որտեղ ժողովրդի տեսակը շատ է, պետք է բոլորին կուացնես։ Այո։ Այսինքն շատ մարդիկ կան, որ այս ворակի երկեր գսիրեն, շատ մարդիկ կան, որ ուրիշ ворակի գսիրեն, չես կնար բոլորը մեկ երկի մեջ, մեկ երկի մեջ դրվի, ուրեմն երկիչը պետք է պատրաստի 5-6 երկ կամ ասենք 10 երկ, որ բոլորին ճաշակին լանած երկերը, որտեվ դարեց մարդիկ կան, չէ՞, քիչ մը 5 երկերը գսիրեն, քիչ մը երկերը պետք է նորացեպ լա 5 ճաշակով կամ 5 ցեվով լա նոր բիթով, որ բոլորին բանը կուացում դրվի։ Երկիչին գործը դյուրինչ է, այսինքն։ Այո, այո, այդ մեգը վստահ։ Ես ինչու այս հարցումը փոխանցեցի, որովհետև թուք միշտ ծեր երկերուն մեջ նորություն մը ունիք, եւ երկ մը ունգնդրեցի, այսպես վերնակիրը քիչ մը կրավեց ինձի, լսենք իդ կգխոսենք։ Ինչ լեզվով խոսեմ, որ ասկանաս, ուզեմ անդարբեր չմնաս, քեզի պաշտեցի այս կյանքում, դու ինձ չես հասկանում, ես եք լավ, սի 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 տիկ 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 անա հաբայտի յու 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 այ լավ յու արի տալի կամ հիր գեզեմ սի Սիրեցի Պիեր Արաբյան։ Վայելենք երկավա, գշարմագենք խոսելու այս երկի մասին։ Սպասելով դարձա օդար մի
يلا يا جاك أيوة هيفا سي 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 أنا حبيتك يو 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 I love you ماري تعالي come here Kusam haskatsar. Շատ լավ հասկացանք։ Պետք է հասկացած լինես միջեմ։ Շատ քերեցիկ այսպես դարբեր երկմն է, ինչպես մենք անգլերեն գսենք unusual, այսինքն քիչ մը անդարբեր է, բայց քերեցիկ է անշուշտ, կխոսիմ ես պոզիտիվ ծևի համար։ Ինչպես աս երկի մասին մտածեցիք, ով օգնեց, ուր արցանակրվեցավ, բարերը, եղանակը, այսինքն երեք լեզվով է, որ քիչ մը դարբեր եւ քերեցիկ երկմն էր ջեք։ Ah, Stacy, kishum batmutyun yergare asirkin. Uremen yes dun Anastazii. Uremen chemo ima TikTok-i norutyunga. Ayo. Hamaynash. TikTok-i yerkera aitkan sink sahmanen turs yeladze vor jogurte hongi hedevi gorailevs. Ait tega katsadze. Ambayman ayo. Uremen ima aisirke yete iraganutyun guzes. Արցանակրված է ամենայն համեստությամբ Սետո Բադասարյանի ստուդիոն, իրանալ ողջույններս, շնորհավոր նորդարի կսեմ Սետոին, չապեն ավելի բարի սրդով մարդ է Սետոն, չպես բոլոր երաժիշները, հավատա այս երկին անունը, ըստ որ կոմպյուտերին վրա որ միտ արցանակրեն երկը, ինչ ծնեմ, ըսկիս մտեր երկին անունը չեր որոշված, ըսի որ գադակ երկրը, Vorând de vima, ai sier că iete, dar îți megă de se vițe vor, n-ai nici chiar pe gura asta. Șat, pane. Gata, chiar că iete, vă reazățin, chezem sirelu. Vor de vierchin, ver și-am vorut, am chezem sirelu. Ai sier chin, pare ră. E vera aștutiună. Am menain ha mestutia, pentru am se vor, inți căbat ca nimeni. Im hori numă. Aia. Usam, jovur de gavni, usam iriravun că gestana a sier că, քյութ ատերնով քյութ երկմն է մահդում արատերնով շատ քերեցիկ երկմն է այո այսպես որովհետև նորություն մներ այդպես սիսի տիկտիկ կամ եւ այլն երեք լեզվով սելա հաբայտի կամ ասենք կամ հիր տալի այսպես այսինքն շատ նորություն մներ իսկապես թե անթաթար կցատկրդենք կբարենք եթե այս երկը լսենք դուք այդ հորինելու ցիրկնալու Նիկ Ճակլեփեջյան արդեն ասիք թե դուք հորինած եք Հա, անշուշտ, անշուշտ, այո։ Հիմա նորեկ երկիշներ կան այստեղը, աբակային իրենց անուններով ալ հիշեմ, որ ուրեմն Էլի Աբուդին իմ մենեջերին աճակցությամբ, իրենց երկեր ալ օրինացեմ, բար եղանակ, ոստեղը պիտի հիշեմ ուրեմն հարկանտերս Ալին Հակիսյան Բեկարյանին, որ ուրեմն Էլի Աբուդ production-ին նոր միացավ, ասենք մի քանի ամիս եղավ, բայց շատ Սրդանց գեհետևի մեզ, Ալինը, Ալինին էլ շնորհավոր նորդարի եւ սուրբ ծնունդ կսեմ, վարձ կգատար ամենայն շունչով այսպես նվիրված է production-ին վեր բահելու համար, արդակ պերս կեզի Ալին, ուրեմն հիմա, ուրեմն, ուրեմն հարցումից ծկեմ այս բաժինը, որտեվ այս բաժանը, որ պիտի ես եմ հարցումի գարոտ է։ Վերջավորության որ պիտի խոսին բոլորի մասին, անշուշտ շնորհակալական խոսքը, որովհետև Ալինն էլ միշտ կհետևի և միշտ կկաչալերը լա հայերեն լեզվով հայտակերներս կամ արաբերեն լեզվով, մեծ շնորհակալություն արդեն ինք միացած է Էլի Աբուդ production ընտանիքի, ձեր բոլորին բարձ կգադարքի դեմ, թե բոլորնիդ չանքերնիդ կնեք և ջիկ կտապեք, որպեսի լավը ներկայացնեք և գասկացնեմ, թե Ալինն էլ քեղեցիկ ձևով կգրե երեք լեզվով անշուշտ։ Ինչու արդյոք չի հիշեցիք այդ երգիչներուն հետ, որ գործակցություն պիտի ունենաք, լաթե պիտի հորինեք և նույն ժամանակ պիտի քրեք երգեր, բադրաշ չեն երգերը կամ
ասենք բիդի մորնանք այլևս ջեքը, բիդի սկսի այլևս հորինելու եւ երկեր կրելու արվեստին, երկարվեստին, բիդի շարունակեք դուք երկել կամ միան այդպեսով բիդի կոհանաք։ Չէ, Ստեյսի, ուրեմն աստուծմե դրված ցիրկ ունիմ, որ հորինումի ալ ցիրկ ունիմ, այսինքն առաջ աստված։ Այո։ Շատ մը երկերու սպարերը, եղանակները կան, որ ես հորինածեմ անշուշտ Հայաստանի մեջ, արկանքս Հայաստանին, Հայաստանի մեջ մարդիկ բանաստեղծներ կճանշտան, որ քիրքեր կրած են, իրենց աճակցությամբ, սեբենք թե ես հոտված, որ այսինքն երկի բարեր, որ կրած եմ, Հայաստան կղրգեն, ոն կսրպակրվի, Հայաստանյան ձևով գշտկվի երկը, հետո գուկան ինձ մոտ հոստերը, եւ արդեն ստուդիո գերտանք արսակությունը գնենք, որպեսի ավելի մաքուր ձևով, որտեղ գիտես լիպանանյան խոսակցության ձևը երկի վերածվի, եթե քիչ դիզաղելի է, որտե դիզաղելի է, արդեն կսնել լիպանանի լեզվին, սղալտող չի հասկանան, բայց ավելի հիմա ինչի կնմանի, կեզի սեմ Ստեյսի, ուրեմն որ լիպանանցի մեր սիրված երկիշները, որ լիպանանյան խոսակցությամբ որ երկեն տարբեր է, եգիպտական ձևով երկեն տարբեր է, նահավի եթե երկեն տարբեր է, այո, այո, պանորամա որ մաքուր, այսինքն բան ձևով լա, որագով ստացվի երկը։ Շատ հստակ է այս մեկը, այսինքն բոլորս ալ հայ ենք, նույն լեզուն գխոսինք, բայց արևելահայերենը եւ արևմտահայերենը տարբեր է, մենք արևմտյան հայերեն է, որ գործածենք, մեր քույրերը, եղբայրները, մայր հայրենիք են, ներս արևելահայերեն է, որովհետեւ բարի իմաստը կփոխվի, չենք կրնար, ունենք մենք բարեր, որ չենք կրնար գործածել, տարբեր իմաստ գուտա, այդ պատճառով է, որ արդեն ահա Վասիկ Ջակլեփեջյանը ցեզի հարկելիներ կբացատրի, թե ինչու սրբակրության գեհեդե վի իր կրած երկերը, որովհետեւ բարերը շիդակ ձևով բացադրվի եւ ճիշտ ձևով երկվի։ Ճիշտ է, Ստեյսի։ Ջակլեփեջյան, դուք միշտ ոչ միայն խրախ ճանկային երկերով փեմ կբարձրանաք, այլ միշտ եղած եք օգնող, որովհետեւ արդեն հայ օգնության միության ցերնարկներու կամ ասենք եթե գուսակցությունը ովևէ մեկ ցերնարկ մը պատրաստածի, դուք միշտ կմասնակցիք։ Արդյոք ինչպիսի երկեր կպատրաստեք, որովհետև գիտենք, թե լա գուսակցության խրախճանքներու, հավանաբար այդպես ցատկրդելու երկեր չէ, ավելի արդյոք հեղափոխական երկեր կպատրաստեք, կամ եթե հայ օգնության միությունը ասենք Կարմիր խաչը, որ գսենք Լիբանանը ներս ցերնաներ կգազմագերբեն, արդյոք ինչպիսի երկեր կպատրաստեք, իրենք կնախընտրեն ցանգը պատրաստել կամ թուգեք, որ կներկայացնեք եւ երկեր մը գա, պետք է միայն այդ երկերը մեկնաբանվի։ Հիմա ուրեմն 20 տարի առաջվա բամը հիշեցին ինձ, Ստեյսի, բատնեմ, ուրեմն Կարմիր խաչի համար տաշտակնացություն մը գազմագերբված էր, որ ես պետք է երկեի։ Այո։ Ուրեմն հիմա եթե Կարմիր խաչի լագամ ավելի բաշտոնական ելույթ է, քիչ մը պետք է երկերը, այսինքն երկին ձևը փոխվի, ուրեմն այդ տրվակ մը բատնեմ, քիչ մը դիզաղելի է, բայց միևնույն ա դեն իրավունք ունեն, գլսենք իրավունք ունին, ուրեմն Կարմիր խաչը, մեր Լիբանանի Կարմիր խաչը գազմագերբած էր դաշտակրացությունը, քյուրի մը մեջ եղած, իրի մայրքան չեմ իշեր, որ ուրեմն այդ համերգին ես սկսա քիչ մը արաբերեն երկերու մեջ, հիմա քիչ մը ռաասայի, ասենք ռաասայի բարերգը երկերում մեջ, ուրեմն աղջիկները սկսան քիչ մը ավելորդ ձևով բարել, ասենք արկանքս բոլորին, բայց սխալող չի հասկանան, ուրեմն ինձի ներկայանը իրենց սկիչ եկավ, սա որ այս մորտական խաղերը մեկ չի է Կարմիր խաչն է գազմագերբում, հիմա արկանքս բոլորին սխալող չի հասկանան, այսինքն ասել գուզեմ, որ քիչ մը ավելի, եթե միություններ են գազմագերբողները, պետք է ավելի պաշտոնական քիչ մը երկրի երկերը, գուսակցական է, եթե արդեն գիտես գուսակցական երկրում այդ սիրային այդքան պետք չի գա, այսինքն ավելի գուսակցական երկրու վրա պետք է կենտրոնանան, փոխական երկեր, մեկ խոսքով հիմա անձնական ճաշկերույթները դարբեր են, ազատ ես ուզած բանդ կրնաս երկել, որտեղ ժողովուրդը եկած է քեզի մտի գնելու, իրի ուրախանա, բայց այսպիսի միութենական ցերնակները քիչ մը մենք ուշադրություն դնենք, այսինքն որ սահմանից դուրս
չենք։ Նամանավանդ հեղափոխական երկերը այսօր բոլորս մանգուց արդեն սորված ենք և միշտ մեր կլխի մեջ տպավորված է, մեր հեղափոխական երկերը միշտ կմնա դարբեր, որովհետև ինչպես ունենք մենք մեր աղոտկը, աղոտկի գողքին ունենք մենք տաշնակցությունը և հեղափոխական երկերը։ Այս մեկը միշտ տպավորած է մեզի և մենք ինչպես ասի մանգութեն են սորված ենք և այդ ագումբի գյանքը մեզի աստած է ծառայությունը, որ մենք կուսակցության կներկայացնենք սիրահոժար, որովհետև վերջը վերջո հայ ազգին կծառայենք, հայ հեղափոխական տաշնակցությունը հայկական կուսակցությունն է, ուրեմն երբ կծառայենք կուսակցության, կծառայենք հայ ազգին։ Աշուշտ, ինչպես որ գսեն, մեր հայ ազգի ուժը իրենք են գսենք, աստուծո մեջ։ Այսքան մոտավորապես մեկ դարի և քիչ մը ավելի, հարգելի ունգնցիրներ և ակնթիռներ, Էլի Աբութ և Ջեք Լեփեջյան անակնկալ մը ներկայացուցին մեզի, և երբ լսեցի այսպես ապշած մտիկրի, որ մեկ անակնկալի մասին կխոսեմ արդյոք, հրակ լսենք։ Որագավոր հայդակիրներ, ամպավավոր երգիչներ, հրանգալո մեզ տեսին, տնտացում է աշխարին։ Radio Star, Radio Star, մեր գոմես սիրված, խոստագույն, տեսին, ավելիկյան արաբյան, պացարի Radio, Radio Star, Radio Star, Radio Star, Radio Star, մեր գոմես սիրված, խոստագույն, այ Ստեփանալու սկսած Ջեք, ավելիկյան արաբյան, պացարի Radio, Radio Star, Radio Star, ունգնցրենք Radio Stars խորակրով երկը, որ պատրաստած էր Էլի Աբութ, Ջեք Լեփեջյան և Սետո Բաղդասարյան, երկը ունգնտրենք թատարմ առած գլանք, ավավիտ խոսինք երկի մասին։ Ոչ միայն հայ երկիչներ, օդար արվեստագետներ, հսկանչելի կատարմամ, կկաչալեր ես բոլորի։ Radio Star, մեր գոմես սիրված, խոստագույն, տեսին, ավելիկյան արաբյան, պացարին Radio, Radio Star, Radio Star, Radio Star, Radio Star, մեր գոմես սիրված, խոստագույն, տեսին, ավելիկյան արաբյան, Pazarik Radio, Radio Stars, Radio Stars. Radio Stars from Los Angeles, California. Radio Stars, Radio Stars, Mergo Besilva, Costa Queen, Stacy. Los Angeles, California, Radio Stars, the best. Մեծ շնորհակալություն Radio Stars the best սելու համար, դարձյալ պարի եկածեք, Հավանա պարի էլեկտրակայության հարց մ ունեցաք Լիպանան են ներս։ Միշտ է, արդեն Լիպանան հիմա աստեղ 12-ի է ժամը, 12-ին արդեն ոստանքը գնա երթա ոսանքը, ստիպված ինտերնետն ալ պիտի երթա, բայց ես ոստեղ կսպասեի օր կեզի։ Ջեք, մենք այս հարցը չունենք, շատ ցանցրացուցիչ կյանք է, 24 ժամ էլեկտրակայություն, 24 ժամ ապահովություն, ամեն բան ունենք առադորեն, այսինքն ցանցրացուցիչ կյանք ունենք, այդ action-ը չունենք, որ դուք Լիպանան են ներս ունիք։ Արդեն բարեկամի մեջ կխոսեի, ասեմ, մի քանի դարի առաջ, ասա, որ ես Ամերիկա գաբրի մսավ, շատ մոնոթոն է կյանքը սավ, պանիմը վրա մտահոգություն չունինք, ինչու ասի, երանից եզի սավ, ձեր երգիրը սավ, ոսանքը գերտա սավ, կահրաբա ասենք առապերենով, կահրաբան գերտա սավ, չուրը կտրվի,
Orva meșnuiter gând la coselul său. Mega spaneră ciunin gând său. Ardu corzi gertan, giri unu corzi gând vără tarnă. Roboti gând. Aha, ma zic e de ait mega ciba. Da, her hima aispa am bidi ce hânta ing, e gada ghi pajima bidi ce une na ing. Meng un gând rețin gărte în Radio Stars de ieri că e viscabe sinzi amara ana gângal măner. Ele a avut production, uzeți mezi năvirel suini ieri că tuc megna panețic, e varț că gada maestro Seto Bagdasarianin vor ir studio în ners arțana crăvețav ieri că. Vor ca partner Radio Stars of Creates pareri ինչպես մեջտեղ եկավ այսպես քախնիկ մը գուզեմ որովհետև մինչև այսօր իմացա չեմ այս երկին քախնիկը ինչպես եղավ հետաքրքիր է ուրեմն իմա քանի ամիս եղավ այս երկին շատ լավ չեմ հիշում մեկ տարի եղած արդեն Էլին հետ կխոսեինք ասա որ ասանք չէ լարսա Radio Stars-ի համար պետք է երկը Sigur, ինչպես երկ, այսինքն ջինգլի պես, չէ սա, չէ, երկար, ուղղակի երկը սա, 3-4 վարգյան գտեվ է, ատ կան երկար երկ մտողը լա սա, Էլին։ Սիգոր, ո, սի, ուրեմն երկար պետք է լա երկը։ Եղավ, սա որ թուն գնաց մեջ են լել, սիգոր, կպործեմ։ Ուրեմն ամենայն համեստությամբ, նորեն ասեմ, որ փարերը, եղանակը ինձ կպատկանի այս երկին։ Եղանակն էլ նույն ժամանակ, ես կասկածում եմ, թե եթե արդյոք։ Իսկ տաշնավորումը, Տաշնավորումը եւ ստուդիոյի արձանագրությունը նորեն մեր շատ հարգար ժան Սետո Բադասարյանին։ Բարևներ անշուշ հուսամ ինքնալ օրմա հայդա քրիստյուրը գլա եւ ավելի գխոսինք տաշնավորումի մասին, երկերու մասին, իր ստուդիոյի մասին անշուշ։ Բոլորնալ գամած-գամած շապատներու ընթացքին հանքրվանով մեկ առ մեկ պիտի Էլան հայդա քրիսը հյուրերը որովհետեւ այդքան անուններ կբահանջվի ինձ մեթե Բոլորը կարող չեմ արդեն միշտ Հայդա Քրիս 4 շաբթվա կամ 5 շաբթվա հյուրերը որոշված կլան նախորոք։ Երկը ունգընտրեցինք 100 երկերեն միներ, որ արդեն ես հառաչափանի մեջ հիշեցի, թե մինչև ներկայիս ցուկ ունիք մոդավորապես, այսինքն վերի վարով 100 երկ, ասենք 94, 95, 96 այդպես, ասենք 100 երկեր ունիք։ Ինչի հիման վրա ցուկ կնախնդրեք եւ գզադեք ցեր երկերուն փարերը։ Հիմա գիտեմ, որ ինչպես ասի, կարգ մի երկեր ցուկ կրածեք եւ ցուկ հորինածեք կամ պատրաստածեք ասել։ Բայց մնացած երկերը մասին որ գխոսինք, ինչին հիման վրա, ինչը գհամոզեցեզի, ինչպես ցուկ գզադեք այդքան երկեր արցանակրել համար, նախ պետք է համոզվեք, որպեսի երկեք։ Ինչի հիման վրա կնախնդրեք։ Հիմա եթե երկը պետք է հաճողի իրական ցանկի առնված նյութ պետք է ունենա։ Այսքան բոլոր երկիշներն ալ գիտեն, մասամբ հիմա արդեն ժողովուրդն ալ արդեն հասկացավ այս բանը, որ իրական ցանկի առնվի կամ երկի մեջ իմաստ ըլա բացություն ըլա, այդ երկը ասենք 100 առ 100 չէ, 90% գաճոյի այդ երկը, բայց սիրեցի, քնած, սիրեցի, կարոդել եմ, այս բարերը արդեն expire եղած է։ Դարիներով այս երկերը, երկերուն բարերը կորցածված են։ Մենք ի՞նչ կնենք։ Այսինքն դրծածնի շապ քիչմա նորեն գսեմ որ Հայաստանի արկանքս Հայաստանին փոխվելու համար որակը որ ապ պանեն դուրս ելենք որ այդ նույն բարերը շատ ողջի կորցածվի որ մտի գնողը Jesus vi որ օ աս երկեր ուշ երկերու մեջ կորցածված է աս բարերը երկին հիմա Ստեյսի չի մնամ ասելու որ միան ես չեմ կրած երկերուս բարերը ուրիշ կրողներու թիմածեմ եւ հիմա գներես գնամ շարնակել դամ հարցում ուրիշ աս փաշնի մեջ է որ պիտի խոսինք բոլորը հա ուրեմն աստեղ գնամ հիշել որ ուրեմն Ալին Հակիսյանը որ հիշեցինք նորեկ երկիշներու երկեր կրած էր բարեր կրած էր նորեն ես իմ հորինումս են ամենայն համեստությամբ հիմա ուրեմն գալիք ավակային Արաբերեն երկմը գրած է ինձ Ալին Հակիսյան Բեկարյանը նորեն որտեղ չի արսնագրված նույնպես ունինք հայերեն երկմը արաք երկմը նորեն իմ խոսքերս են այսինքն միան իմ ասել ուզեցի որ հարցումից պատասխանը որ միայն ես չեմ այսինքն զանազան ոստեղ գնա Միշել Սարգիս Քելխաչերյանը Իրեն խոսքերը կորցածած ենք բարերում մեջ։ Անպայման բարևներս Վարուն Քելխաչերյանին, մեր հարգելի փանաստեղծը, ողջույններս։ Հետևի Հայդակրին, այո, արդյոք ուրիշ կորզակցություններ ունեցած եք կամ միան մնացած եք լիպարանա հայ փանաստեղծներու հետ երկեր արցանակրել եւ մեջտեղ բերել։ Հիմա արաբերեն երկ ունիմ,
vor găgoçvi la tek zbaruhak atier că noren arab mega karaze imanuna chemul aratkan hishel vordev shat arach shat hin yerke adiga bats yeganaga gehishengo varad ov horinatse ov batrastatse ayo urem nira shtutyuna gbatkani mersireli maestro hovik aduryanin ողջունները սիրեն, շնորհակալները սիրեն։ Բիդի ունգենտրեն այդ երկը հայտակրի ընթացքին, երբ հարցազրույցը ավարտենք, հավանաբար այդ երկը անպայման պատրաստած կլա հրագը քիչ մի ուշացած էր, բայց բիդի պատրաստի։ Ես կարգ մնամակներ եւս պետք է գարտամ անդեսած չլալու համար։ Շատ շնորհակալ եմ Սիլվա Տաբակյան շիդիա բարի եկածես։ Սիրվարը գսե, բրավո Ստեյսի և Ջեք և Էլի Աբուտ Production. Wish you all the best for coming years. Ինչպես նաև բրավո ձապահարությամ նշաններով Ջեք Լեպեջյան, բրավո այսքան քեղեցիկ երկեր ներգայացնելու համար. Բոլորը գսեն այսպես շատ լավ, մեզի միացած է, հանելուկ է, դուք պետք է գիտնաք. Քեղեցիկ դիգիմը սիրուն դեսկով նույն ընտանիքին պատկանի, ով է Ջեք, այս գիշեր դամ մեջ մի դիչի մնակ ուրեմն, Պերուզ Լեպեջյան։ Ձեր սիրելի դիգինը միացած է բարևներս մեր սիրուն Պերուզին։ Ինչպես նաև Ալին Հակիսյան Բեկարյանը գսեց, Ստեյսի, you have to come to Lebanon every day. There is a new action. Միշտ նորություններ կա, պետք է անպայման Լիբանան մեկնիմ։ Դարձյալ Էլի Աբուտ և Ջեք Լեպեջյան նորանոր հաջողություններ և վարձկերնիտ կադար գսեն։ Սևան գսե Էլի Աբուտ, բրավո միշտ հոյագապ է։ Տերեզը գսե Radio Stars ու բես number one գսե, երբ երգը գունգընթրեինք։ Մեր սիրված խոսնագույն Ստեյսի, երկի ադեն Radio Stars-ի գսել Լևոնը, ինչպես նաև, ահա Վասիկ, Էլի Աբուտ, մեզի միացած են այնք, եթե գանամակներ, ուրեմն Մարալ Մենեջյան կրած է շատ է քաղաքացի հայդակիրը, դիշ չհասկացա ինչ է պարը, Վարձկերնիտ կադար շատ շնորհակալ եմ հարկելի Մարալ պարի եկացեք, ինչպես նաև բրավո Էլի Աբուտ կսե Սիլվա Կիլաղբյանը, բրավո ցայնդ անսպար Ջեք, Սեբուն կսե Սեբու Խոզյան, մեր ռադիո գալեր Ֆրանսայի հաղորդավարը, Radio Stars, աստղերով զարդարած է անշուշտ, Էլի Աբուտ Production և Ջեք Լեպեջյանը, բրավո շատ աղվոր է այս երկը գսե Սևանը Radio Stars-ի համար, ինչպես նաև Հասմիկ Գրիգորյան մեր հարկելի փանաստեղծուհին, որ այսօր առաջին անգամ լալով միացավ, գսե քո էկրանը աշխարհին է, իսկ դու մերն ես ճգնաղ հայուհի աննման, այս երկով որքան բոլորի սերը արտընծավ, շատ շնորհակալ եմ մեր հարկելի Հասմիկը, Ջեք Լեպեջյան հաջողություններով նորանոր դարի մը գմախտենք կսե, Հակոբ Շահինյանը, ուրեմն հիմա այս երկեն ետկը նամակները փոխանցեցին ինձ, Ջեք կսեն, Ստեյսի տո հադուկ խոսնագու ես շնորհակալ եմ, մեծ շնորհակալություն անինչ որ գքրեք, Ռիտան գսե Ստեյսի keep smiling and going strong, շատ շնորհակալ եմ, բարևներ հարկելի արվեստակետ երկիր Ջեք Լեպեջյանին հաջողություն գմախտենք, ինչպես նաև Էլի Աբուտ Production number one in billion, Ջեք is number one, Radio Stars you rock, մեծ շնորհակալություն, Ալինը գսե, Radio Stars always the best, Ջեք Լեպեջյան ցայնդ անսպար, սկանչելի ուրահադուկ ցայնունի սկսե. Շնորհակալ ենք բոլորին. Սևանը գպարև է, բարևներ Սևան, քեզյալ, բարև Ստեյսի և Ջեք, հոյագա հայդակիրը շատ շնորհակալ եմ Սևան, Սիրվարը գսե, բրավո Ջեք, best wishes to you always, ինչպես նաև, միշտ այսպես գսե Ջեքը, թամզապի նշաններ ուրեմն գկործած են, Տերուզ Լեպեջյան շնորհակալ եմ, all the best wishes to Էլի Աբուտ Production գսե, շնորհակալություն Էլի Աբուտի կողմէ, Merry Christmas and Happy New Year, God bless you. Վարսկերնիտ կադար, good luck, Ջեք Լեպեջյան, հոյագապ հայդակիրը գսե Սիլվա Կիլաղբյան, արևահատ գսե, որքան քեղեցիկ հարցատրում է Ստեյսի կողմից բրավո գսե, շնորհակալություն, և հավանաբար նամակ մի եւս կգպնդրեմ, որովհետև շնորհակալություն կհայտնեն անտրանիգին, պետք է անպայման գարտամ մեր հարկելի եղբորը,
Găse Hasmik Grigorian, aio tuk gishtek, ier că betke kărvi, kragan, kraket, parerov, vor mișt mit că arda haidvi, pravo cea clepegian, urah ier kerek între el găse. Gisht, shragartion. Gărna că cea clepegian, tu gala ispes timel, la mer harkeli panasterzui Hasmik Grigorian, șat tă kerecik cevov panasterzutun neruni, aisingen iete ele abut gărna mer crocet gabvil, vorbesi aispesov, cone aritmă înzaiați că l-am Radio Starzi gormiți anșuși, e Radio Starzi bacarav, tu cunenac ierc mă haram țânelic, harkeli Hasmik Grigorian, Jack Lepegian, inci vesna ev Eli Habut. La vorem menc hosețanc ait ierceru masin, patrastelu masin, ev tu corzaxazec sic, hișețic anun, ev corzaxazec ait dar per maestroneruhet, այսինքն հիշեցինք Սետո Բաղդասարյան, որովհետև մեծ ամասնություն, այսինքն հարկելի Սետո Բաղդասարյանն է, որ կպատրաստ է, ինչպես նաև մայստրո Հովիկ Ադորյանը, աշխատած եք այլ երկու մայստրոներու հետ, որ պետք է իրենց անուններն ալ հիշենք, արի հարկանք, ինչ փորձառություն ունեցած եք մայստրո Խաչիկ Մալխասյան և մայստրո Շանտիշ Չեքենյանի հետ, որքան երկերով գործակցություններ ունեցած եք? Ուրեմն, ստեսի ինչպես որսի, երկերուն մեծամասնությունը արցանկությունը կպատկանի մեր շատ սիրելի Սետո Բաղդասարյանին, բայց այդ երկերուն կողքին աշխատակցած եմ Հովիկ Ադորյանի հետ, Շանտի Շեկենյանի հետ և Խաչիկ Մալխասյանի հետ, ուրեմն, բայց նորեն գսեմ, մեծամասնությունը Սետո Բաղդասարյանն է, որովհետև հիմա Խաչիկ Մալխասյանը արդեն միացյալ նահանգներ եղավ, Հովիկ Ադորյանը արդեն ան է, Հայաստան պատնած է ստուդիո, Շանտ Հոս է, Բուրճամուտ է, այսինքն լիպանան է, Սետոյի հետ ենք հիմա ավելի։ Նորանոր հաջողություններ նորը չունեցին։ Բոլորին շնորհակալություն շատ հոգնեցան, որպես իրենց հրած երկերը հաջողվին։ Չեմ մոռնալ իրենց, մեծ հարկանք ունին բոլորին, բոլորը մեծ երաժիշտներն։ Անգասկաց։ Հիմա այս հանքրվանին, պիտի խոսինք հետարքրքրական նյութի մասին, նշմարած ենք բոլորս, ոչ միայն, ես բոլորս, թե երկերու աշխատանքի ստեղծագործությունը, այսինքն արդատրությունը ավելի շիտակը կպատկանի Էլի Հաբուտ Production-ի։ Արդյոք միայն Էլի Աբուդի հետ աշխատելու պատճառը դարիներու հավատարմություն և բարեկամությունն է, կամ ուրիշ պատճառ մգացեզի կհամոզե, թե միայն Էլի Աբուդ ինք արդատրեց էր երգերը։ Հաջիկ բացատրեցեք, որպեսի հստակ օրեն բոլոր հասկանամ, թե այս հարցումը ինձյալ փոխանցեցին, թե ինչու միայն Ջեք Լեփեջյան Էլի Աբուդ Production-ի հետ է։ Ես ալ ուզեցի այս նյութը հարցումի վերաձել և գիտնալ ձեզ մեջ Ջեք Լեփեջյան, եթե հավատարմության հարց է գամ պարեգամության հարց է գամ ինչ է, որ մութ է և մենք թեր լուսապանվատ չենք։ Ուրեմն, անգերծ լալու համար Սեմ Ստեյսի, ինչպես զերոյենը սկսիմ, որ ժողորդը հասկնա։ Ուրեմն, այդ տարիներում, որ 96-97-ը ասենք երկի ասպարեզին մութ գործածեի, իպր ընգեր Էլի Աբուդը, իպր ընգեր մեր ֆաբրիկը գուկար սեմենք դե այրսալ դեր ոգ չերպան էր։ Ուրեմն, երկար տարիներ ես իմ անցտական երկերս ես գնեի, ուրեմն, երբ որ հայրս անանգստացավ ութը տարի անանգստության պատճառով, ես քիչ մը քաշվեցա երկի ասպարեզեն, որտեվ չէի գրնար թե ֆաբրիկին հասնիլ, թե հորս հիվանդության հասնիլ, քիչ մը հեռացա։ Ուրեմն, ժամանակ մի եկավ, որ Էլին էտ գավի մեջ եղանք, սա որ գուզես ես պրոդյուսեր, մենեջեր ըլլամ, սի որ ինչու չէ, արդեն հիմա այս տարիներուն ասենք, 25-26 տարի է իրեն ճանցող անցն ենք, այսին իրարում, իպր ընգեր, հավադարիմ, անգերծ, ոչ մեկ օր այսինքն իրարու չենք վիրավորած, այդպիսի դղամն է Էլի Աբուդը, ուրեմն, սի որ ոկե, ասկե վերջ, ասկե իմ երկերս,
cu երկերդ որ վիդելա, ես եմ պատասխանատուն, ես մենեջեր պրոդյուսեր ես վիդելա։ Սիգուր, օքեյ, եթե անանգ է, եւ անգերձություն ալ գա, շատ փոքր ձևով իրար ու չենք նեղացած, չենք ծախսած այսինքն։ Այո։ Հարկանքս իրեն չափեն ավելի բարի սրտով մեկն է լավը, հարկանքս ես ես այսինքն ես։ Խնդրեմ, գասկացունի մայթ հարկ։ Նա անանգով ջամպայ ելան գա, այսինքն ինչի՞ եմ ապարկած։ Գշանագին։ Էլի Աբուդը ինձ համար եղբայր մնե, որովհետև այդքան կաչալեր է, այսինքն երբ այսպես կուզեմ Facebook-ի վրա նայել, թե ինչ կա, ինչ նորություններ կա, կամ որ մեկ բարի կամ ինտարե թարսնե, որպեսի արի հարկանքը կրեմ, ամենչապես կտեսնեմ, թե Ellen Radio Stars-ին շատ լավ ձևով կաչալեր է, գզեդեղ է, վիդեոներ, քրություններ, նկարներ, մեծ շնորհակալություն իմ և Գյանքի ընկերիս կողմեն, Պիեր Արաբյանին կողմե։ Լավ, այս գործակցությունը, որ միասին ունիք Ճեկլեփեջյան, երկերը ով գնդրե, դուք գամ production-ի գպատկանի, արդատրության գպատկանի, այսինքն արդատրող անցին գպատկանի, եւ ինչպես կթասավորվին երկերը, նախ գնդրեք անշուշտ բարերը, եղանակը, ով այս բոլոր կորձը գտանի։ Հիմա Ստեյսի գուզեմ անգեղ ձլալ, որ երկու կողմեն գլար, սիգա, սերենք թե սենք Սեպտով Ադասարյանի ստուդիոն է, եթե հոմբիդի արձակրվի, իրենալ գարձիկը գա, իմ ալ գարձիկս կա, երեկս մեկ, այսինքն համամիտ պետք է ելանք այդ երկին, որ այլևս արձակրության լուծվինք, այսինքն երեկս, սենենք է մեկ հոգի հավնեցավ երկը, մյուս երկուկը չէ հավնեց, ձանատ երկը արդեն ստոպ պիտըլա, ուրիշ ծևի երկ պետք է ելա, այսինքն այդ երկերը, որ առազինք մինչ եմ պարկաս զոսեմ, երեկիս համացանյությամբ եղած է, որ այս երկը այլևս գրնակ արձանակրի, այսինքն գրնակ ժողովրդին հրամցնեն։ Այս ձևով գրնակ, եթե Էլին գարձիկ տալ գա, Սետո Բադասարյանն ալ, եթե ինքն է արձանակրող, իր գարձիկ տալ գարնենք, այս շուշտ ես ալ երկիշն եմ, իմ ալ գարձիկս կա, երեկս մեկ այսինքն գրնա։ Պետք է համոզվիք, որպեսի երկը մեջտեղ։ Հա, այդ պարակային համոզված պետք է լաս, որ մտնաս ապտեղ, որ մի դարձնակրես, ծայնըտ պիտի տնես երկին վրա։ Համոզումով և սկացումով գլայտ մեկը, այո։ Ջակ Լեփեջյան, խնդրեմ, դուք ոչ մի այն լիպանանեն ներս երկած եք, այլ բադահայց է, թե ներկա կտնված եք մայր հայրենիք և երկած եք հարկված երկիչ Հովսեփ Գոմիդասի ներկայության փեմին վրա։ Ձեր փորձառության մասին կարող եք հաջիք խոսել մայր հայրենիքեն ներս, ինչպես եղավ, թե Հովսեփ Գոմիդասը ձեզի փեմ հրավիրեց և սկսակ երկելու։ Հիմա ուրեմն գրնամ ասել, որ ես տարվա մեջ, ասենք 5-6 անգամ Հայաստան կգտնվեմ, այդ բախտավորությունը ունիմ։ Ուրեմն հրավիրված էի ես Մենդելուն ճաշարանը, Հայաստան ավրոները գիտեն հոնդեղ, Մենդելունը ինչ է, ուրեմն հոնդեղ Հովսեփ Գոմիդաս ամենայն համեստությամբ սեմ ինքը գերկեր այդ ճաշարանը, և մենք այդ օրը հոն գտնվեցանք, հրավիրված էի այսինքն ես, և ոնդեղը նստոներն առաջարգեցին, որ եղբայրս ալ, ուրեմն եղբորս ալ ողջույններս Հովսեփ Լեփեջյանին, որ տարադապնակ տարադակադրին, ուրեմն իր աջակցությամբ ինք առաջարգեց, որ սա, որ եղբայրս այսօր ցայլը պիտի լսենք, գնաց Հովսեփին ասա, որ ասանգասանգի խնդիրը պետք է եղբայրս երկմը երկե, և այլն, և սիրահոժար գերբո Հովսեփը, այսինքն հարկանքս իրեն, իրեն ալշուրան, որ նորդարի գիսեմ, ընդունեց, և ես պարսացապեմ, ուրեմն ես այդ օրվա, այդ գիշերվա ելույթեն 3-4 վիդյո ունիմ YouTube-ի վրա, ժողովուրդ եթե ուզեն, գրնան դեստել։ Այո, YouTube-ի վրա այսօր ամեն ձևով գրնան հետևիլ, դեսահոլովակներ դիտել, երկեր լսել, և երկիչի մգամ այլ արվեստակետիմը լուրերու հետևիլ։ Ամինչապես խոսնամակ մգա պետք է գարտամ, գսե Քևին Մաթոսյան, գսե թե Ջեք, լավ երկ եթե քրես, լավ գլահաճիս, գարոն գխնդրե, որպեսի երկմը պատրաստես, չեմ գիտեր գարո ով է, հավանապար մագանուն չգա, այդպես խնդրած է Քևին Մաթոսյան, ուրեմն ահավասի կորձմը, պետք է երկ մկրեք պատրաստեք, որպեսի գարոնգը խնդրեց ես մի, պատրաստեք։ Ինչ կպատասխանեք Քևին Մաթոսյանին այս խնդրանքին համար։ Միջ այդ Քևին Մաթոսյանը երկիչ է։
Այդպես կրած է ես կաղապարչունիմ, նամագը այդպես է, գսե թե ջեք շատ լավ գլա, եթե երբ մը կրեք, հաջիկ գարոնգը խնդրեց ես մե, նամագը այսպես է, հավանապար պետք է ուրեմ ընկևը Մատոսյան գաբվիկ ջեք լեպեջյանի հետ, որբեսի ավելի հստագորեն պացադրություն դակ պոխանցեք իրեն և ինքնալ վստահեմ Շնորհակալենք թե ամինչավես պատասխանը այո էր։ Ջեք Լեպեջյան, դուք հիշեցիք, թե միան ունիք մեկ երգ և ուրիշ արաբերեն լեզվով կխոսիմ, երգ մնե որ կպատրաստվի։ Մինչև այսօր այդ 100 երգը մոտավորապես որ ունիք, ի՞նչ պատճառ կթարնար արաբերեն լեզվով, նամանավան դուք լիբանանահայեք և Գաբրի կլիբանանեն ներս, այսինքն արաբական երգերեն ներս, ի՞նչ պատճառ կթարնար մեկ երկ միան ունենալ և ոչ ալ ավելի արաբարեն լեզվով անցնականը կխոսիմ։ Ստեսի, հիմա ինչ ես ոգիրենք, մենք հայ ենք, բայց լիբանանի մեջ կաբրինք, արաբական երկրի մեջ կաբրինք, պետք էր ավելի երկեր ունենայի ես արաբերեն, բայց նորեն գսեմ կեզի, որոշումը մենեջերին, պրոդյուսերին գմնա, որ ինձ ես է, որ ես այսօր արաբերեն գուզեմ, որ երկ մանենք նոր, գամ հայերեն գուզեմ, որ հլլա։ Այո։ Հիմա կիմորնա մսելու, որ հիմա պամմը հիշեցի։ Եթե գիհիշես մոնդյալի խաղերուն, ես և Էլիաբուդը գերմանական խումբը կկաչալերենք վտբոլի։ Ուրեմն այդ ֆուտբոլի խումբին հայերենով երգ մնալերացին, եթե տեսած ես։ Այո, տեսած, դիտած եւ լսած եմ, անշուշտ։ Պաչենա կրկրես, որովհետև Գերմանիո չեմ քաչալ էր։ Գերմանիան եղած է միշտ, շատ գներեք, այսի դուք կդագի բաժինով եսիք, բայց որովհետև Գերմանիան միշտ եղած է մեր թշնամիին, ասենք բազուկը կամ նեցուկ կանգնածի այդ չարտը բադահելու համար, այդ ձևով դպավորված են, բայց խաղի բարակային վստահ կապ չունի։ Խաղի բարակային, հա, մենք խաղն ենք, խաղին համար է։ Միշտ մարդվի Գերմանիան ջեք, չեմ ուզում, չեմ ուզում։ Ուրեմն հարցումի պատասխանեմ վերջ տամ, այսինքն հարցումին։ Ուրեմն հիմա, որ նոր երգը կպատրաստենք, որ նորեն արաբերենով է, ինչպես որ Սի Ալին Հակիսյանը բարերը գրած է, երկրորդ երգս կլինի արաբերեն։ Եվ մենք ալ անամպերը բիդի ունգնտրենք այդ երկը և բիդի հրամցնենք Ռադիո Ստարզեն, ալա հայրեն լեզվով Հայդակրիս, ալա արաբերեն լեզվով, որ ամենինք շաբթի արդեն կներկայացնեմ, բացառապար վաղը բացակապի տելլամ, որովհետև արդեն այսօր հայրենը կներկայացնեմ։ Լավ, այս երկի պատրաստութենեն զատ արջոք, ի՞նչ աբակայի ձրակերներ ունիք, ուրիշ նոր հայերեն լեզվով երկեր ունիք, կամ կմտածեք այլ տարբեր լեզվով ալ մեկ կոնե մեկ անցնական երգ մը սպաներեն, իտալերեն, ֆրանսերեն, կամ տարբերսենք, կամ գետրոնացած եք հայերենի, եթե ունիք բարահամտես, ունիք խրախճանքներ, ի՞նչ աբակայի ծրակերներ ունիք փոխանցելիք ձեզ սիրողներուն։ Գուզեմ ժողովրդին ալսել, քեզի ալսել Ստեյսի, ուրեմն ես հունվար, ուրեմն հայկական մեր հայերուն ծնունդին, հունվար 5-ին, 6-ին, Հունաստան պետք է լինի։ Այո։ Նախավես որոշումներ եղան, հետո չեմ կեր, կամ կե անգախ պատճառներով ադիկա կենսն է ավգարզեմ, ադիկա էր, այսինքն 2024-ի առաջին ամսվան, երկրորդ ամսվան, այսինքն ձրակիրը ադիկա էր, չեղավ, այսինքն ձնուտի պանը չեղավ, այսինքն մեծ ձրակիրներ կան, նոր երկեր պատրաստել, նորեն ճաշկերույթներ, այսպես չէ լարջեք տախնիկ կուզեմ, համադեցենք, կարևորը մեր երկրի վիճակը լավն է։ Այո, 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 այսպեսով պիտի չի վերջացնենք մենք, քախնիկ մը գուզեմ, նոր երգեր պատրաստություն կա, ես ալ շատ լավ գիտեմ, քախնիկ մը գուզենք, Էլի Աբուդը արգելք չունի, հաջորդ հայերեն լեզվով երգը ինչ պիտի ըլլա, քախնիկ և բացառապար Ռադիո Ստարզին համար։ Էքսկլյուզը ուրեմն։ Հաջորդ հայերեն երգիս անունը Երթվել էիր, երթում հրած էիր, այսինքն։ Այո։ Ատի ավելի չեմ մնարսել, սիրելի Ստեյսի, ծգի անակնգալ թոր մնարսել։ Գրնակ, գրնակ պարերը հորինումը,
Արդարդրությունը գիտենք էլի աբուտ, ծայնակրությունը պիտի լասետո Բաղդասարյան. Սետո Բաղդասարյանը խոսքը ինձ կվատկանի, խոսքը եղանակը բարերարդեն։ Նույն ժամանակ արդեն արաբերեն երբ դալգար սիչեքեզի, երբ ու արագան գալգա իմա ժողովուրդը։ Լավ հայերեն երկին հորինումը որու կվատկանի։ Հորինումը քիչն popular է բանը եղանակը, բայց մենք քիչն փոխած ենք, շատ սիրեցի ես մելոդին երկին, հայերենի վերազեցինք, արդեն խոսքերն ամենան համեստությամբ ասեմ ինձ կվատկանի։ Ահա Վասիկ բացառապար երկմը, մեկ տողմը գուզեմ, հաջիկ երկը։ Կարտիկերը դվի հիմա է։ Մեկ տողմը գուզեմ երկեն և Radio Stars-ը պիտի լսենք, որպեսի այդ նախատասությունը ամինչապես չի հափշտակվի, մեկ տողմը գուզեմ երկեն, հաջիկ։ Մեկ տող, ոչ ավելի։ Փախուշ չի գա, էլի աբուդ այս։ Երդվել էիր կոգյանքով։ Հիմա ես ավելի բիչ, որ առագն գալ մնա, ավելի բիչի շարնակ եմ երկը։ Եղավ, գպավի այս մեկը, պացարապար, ոյվ է մեկը, չի լսած, մենք առաջինը կոնը եղանագին բզդիկ պաժի մը լսեցինք։ Ջակ Լեֆեջյան, հուսամ թե դուք կարենաք իրակորձել միշտ ձեր երկերը, համերգները և խրախճանքները և 2024 տարին լահաջողություններով լի։ Եթե ես պիտի խնդրեմ ձեզ մե սրդակին խոսքը, լա ձեզ սիրողներուն և հետևողներուն համար և հայ ասքին այս երկու նամակներով մենք պիտի փակենք, ինչ պիտի լա ձեր խոսքը, ապա շնորհակալական խոսքը լսեմ վստահ ձեզ մե, հրամեցեք։ Ստեսի, նախ ամենի մեծ շնորհակալությունը քեզի, որ հարկեցիր, հիշեցիր ինձի, որ այսօր այս ինտերվյուն, շատ հաճելի ինտերվյուն, այսինքն ես չէի ուսար, որ այս կան գադագով, հարազատ, անգերծ ձևով ընտանա, մեծ շնորհակալություն քեզի, չմոռնամ Պիերին մոդեն չեմ ճանշնար, ցայնը լսած եմ միան, բայց Գատարյալ բարի սրտով անգերց մեկը գերեվի, Պիերը, հարկանքներս իրեն, շնորհակալություն իրենալ, մեծ շնորհակալություն գուզեմ հայտնել իմ մենեջեր պրոդյուսեր Էլի Աբուդին, որ սրտանց ոչ մի բան չխնայեր, և ամենը մեծ շնորհակալությունը, վերջին շնորհակալությունը ասենք, մեր հայ ժողովրդին, որ երկիչը իր գործը պիտի ունենա, նոր երկեր պիտի մադրաստե, ժողովուրդն ալ շնորհակալություն հայտնենք, որ մեր լավ երկերը և վատ երկերը գնդունին։ Այո։ Սա մեր բան է, անգերծությամբ շնորհակալություն է ստեսի, որտև երկիչը գրնալալ, որ երկ մը պատրաստե, որ այդքան լավ չլլա, մարդ ենք այսօր, աստված չենք, չէ։ Եվ ժողովուրդը գեհետևի մեզի և գծապե կամ մրիկ կնե։ Շնորհակալություն հայտնենք ժողովրդին այդ բանի համար։ Անշուշտ ամենան սխալական է, գաբադահի կարևորը անուղագի գերբով սխալիլ և ոչ մասնավորապես։ Ջակ Լեֆեջյան, շատ հարգելի արվեստագետ երգիչ, ես շնորհակալություն պիտի հայտնեմ ձեր ժամը դրամատրելու համար, Հայդակրիս, և այս գեղեցիկ հարցազրույցը, դու գսիք թե այսպես շատ մտերիմ ձևով էր, այդպես էր հարցազրույցները, որովհետև իմ հյուրերուս հանգստությունը ինձ համար շատ կարևոր է և շատ կհետաքրքրե ինձի իրենց ինչպես կոհ և ուրախ պահեմ, որովհետև ես կհրավիրեմ արվեստակետներ, որպես իրենց բադվեմ և իրենց լավ լուրերը փոխանցեմ և ձանոտ դարձնեմ բոլոր ժողովրդին համար լա արվեստակետը, լա երկերը կամ իր գործերը նախկին և աբակայի։ Շատ ճիշտ։ Շատ հաճելի էր, անգերց ձևով էր, այսինքն բամը չբահեցինք կամ ուրիշ ձևով չխոսեցանք, ինչ որ մեր սրտի մեջ կար, խոսեցանք ամեն բան։ Այո, խնդրեմ բարի եկածեք, մենք պիտի փակենք մեր այսօրվա հարցազրույցը, ոչ հայտակիրը, հարցազրույցը, հեյ հեյ սիրելիս երկով Ջակ Լեֆեջյանի, դարձյալ շնորհակալություն և ցտեսություն։ Ցտեսություն։